Բարի երեկո, տիկնայք եւ պարոնայք։ Մենք շարունակում ենք ինչ որտեղ երբ հայաստանյան խաղերի գարնանային եթերաշրջանը, որն իրականացվում է Իգրա TV հեռուստաընկերության կողմից տրամադրված Արտոնագրի հիման վրա, եւ Հայաստանում ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր Լիգա Ինշուրանս ապահովագրական ընկերության հզոր Հովանու ներքո։ Տիկնայք եւ պարոնայք, պատանիներն ու երիտասարդները միշտ էլ ակտիվ մասնակցություն են ունեցել մեր խաղին, թե գիտակի եւ թե հեռուստադիտողի կարգավիճակով։ Այսօրվա ճանաչված եւ պրոֆեսիոնալ գիտակների մեծամասնությունը հենց այդ տարիքից է սկսել իր ճանապարհը մեր ակումբում։ Այսօր մեզ մոտ արտամրցութային խաղ է, ու ես վստահ եմ, որ այս խաղի մասնակից դպրոցականները շատ շուտով կդառնան մեր ակումբի լիիրավ անդամներ։ Եվ ես խաղի եմ հրավիրում Գարի Քսանասարյանի թիմին, ապագա ծրագրավորող Շուշաննա Մկրտչյան, ապագա իրավաբան Անժելիկա Պիպոյան, ապագա ծրագրավորող Ռոբերտ Գրիգորյան, հանրային կառավարման ապագա մասնագետ Դիաննա Հարությունյան, տեղեկատվական տեխնոլոգիաների ապագա մասնագետ Էլեն Ավանեսյան եւ թիմի ավագ ապագա տվյալագետ Գարի Քսանասարյան։ Գարի Քսանասարյանի թիմի դեմ այսօր կխաղան Էվելինա Մարտիրոսյանը, Նինա Փիլոսյանը, Վազգեն Մարկարյանը, Վահե Սարգսյանը, Արմեն Գրիգորյանը, Սարգիս Պետրոսյանը, Մարիամ Գևորգյանը, Բլից Սամվել Ներսիսյանը, Հարություն Մելքոնյանը, Միսակ Մարկոսյանը, Նոնա Գալստյանը եւ հարց Յունի Բանկից. Ինչ որտեղ երբ գարնանային խաղեր, հեռուստադիտողներն ընդդեմ գիտակների, հաղթող կճանաչվի այն թիմը, որը կվաստակի 6 միավոր։ Հաշիվն է 0-0։ Առաջին խաղափուլ։ Բարի երեկո, հարգելի գիտակներ։ Բարի երեկո, պարոն Սանասարյան։ Այո։ Այս տարվա նախընտրական փուլում ձեր թիմի խաղը բավականին հասուն տպավորություն թողեց։ Ունեք արդյոք խաղային փորձ։ Այո, ճիշտ ասած, առաջին խաղը, որ խաղացել եմ, եղել է 2018 թվականին դպրոցական ֆորմատով, ու դրանից հետո բավականին հաճախ կազմակերպել ու խաղացել ենք սպորտային ինչ-որտեղ երբի խաղերում։ Իսկ սովորաբար որտեղ եք խաղում։ Սովորաբար քոլեջում։ Սովորաբար քոլեջում։ Հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալություն։ Ձեր դեմ խաղում է Սարգիս Պետրոսյանը, ինժիներ Երևանից։ Ուշադրություն, սև արկղ։ Սև արկղում գտնվում է այն, ինչի ստեղծումը վերագրում են Գրիգոր Լուսավորչին, որը խորվիրապից դուրս գալուց հետո 60 օր շարունակ ոչ միայն քրիստոնեություն է քարոզել տեղի հեթանոս հայերին, այլ նաև մտածել է նրանց կերակրելու մասին։ Այնինչ գտնվում է Սև արկղում, դարերի վեր ոչ միայն ծիսական բնույթ է ունեցել, այլ նաև փրկել է հազարավոր կյանքեր։ Այժմ այն ավելի առօրեական է դարձել, սակայն պահանջում է երկար ժամանակ, ուշադրություն եւ համբերություն, ինչպես նաեւ անընդհատ խառնելու անհրաժեշտություն։ Ուշադրություն հարցը. ինչ է Սև արկղում ժամանակ։ Կարող է ինչ-որ կերակրել տեսակը, չգիտեմ։ Գրիգոր Լուսավորիչ այն ժամանակ քրիստոնեություն չկար հենց, տրթեր երրորդն էր։ Երեք մարկաս ունելի։ Հացանի, ուտելի կարող է Հարիսայի մասին ախոսքը, չգիտեմ, այն ժամանակ է դրամատիկ։ Ժողովուրդ երկար պահանջում է, երկար սարքում է, աշխատում է, Հարիսին երկար է սարքում ինքը, կարող է շերեփ գցալ ինչ որ։ Լավ, ինչ տեսակարքերի մեջ է օգտագործվում։ Ինչերն են օգտագործվում։ Եթե նոսական ինչ-ի դուրս է եկել, մի քանի, չգիտեմ, ինչ-որ տեսակարքերի մեջ օգտագործվում։ Ուտելի, ժողովուրդ, ինչ կա։ Չգիտեմ, մերոնն է այնտեղ սարքում, բայց այդ ժամանակ չի, լավ, աշ։
Urișe. Lavaș, de Grigor Lusavurci ժամանակ. Համբերություն. Խմորը, խմորը. Համբերություն ի՞նչն է պետք երկինք։ Երկարեսքն ի՞նչ է պետք անես, հունց է, ես գիտեմ քառնես։ Չորնի յաշիկա ժողովուրդ բանն անդեղ, գիտեմ։ Ուրիշը որ գտնակա է, ուրիշ։ Ուրիշ, ուշադրություն։ Հենց սպասնե, շերեփը լինի, հա, շերեփով քառնես, սպասը։ Չորնի յաշիկա ժողովուրդ։ Լավ։ Լավ, ուտելի։ Ժամանակ Գարիկով է պատասխանում։ Ես փորձեմ պատասխանել։ Լսում ենք ձեզ։ Ենթադրենք, որ սևարկում խաշ է, իսկ քանի որ տեղեկենք, որ խաշը պատրաստելու ընթացքում շատ համբերություն է պահանջում և հաճախ խառնելու կարիք է ունենում։ Հասկանալի է, ուշադրություն ճիշտ պատասխան է։ Համբերության հետ համաձայն եմ, Գարիկ, բայց խաշը չեն խառնում։ Պատմում են, որ Գրիգոր Լուսավորիչը ժողովրդին կերակրելու համար հրամայել է կացաներում ոչխարի միս և կորկոտ եփել և պահանջել է շարունակ խառնել, հարել այն, Ռոբերտ։ Այսպես ըստ ավանդության ստեղծվել է, բացենք սևարկղը, հարիսա ուտեստը։ 1-0 հոգուտ հեռուստադիտողների Սարգիս Պետրոսյանը բերում է առաջին միավորը իր թիմին և վաստակում 50,000 դրամ պարգևավճար Unibank-ից, ինչ որտեղ երբ գարնանային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Unibank-ը, Հայաստանի ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր, լիգա ինշուրանս ապահովագրական ընկերություն, հեռուստադիտողներին և գիտակներին խելացի և էսթետիկ լուծումներ է առաջարկում Exterior Group-ը, խաղի գիտաինտելեկտուալ գործընկերն է PMI Science ընկերությունը, մեր լուսավոր և ջերմ գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը, Գովաստ Armenia TV-ի եթերում։ Ուշադրություն, այսօրվա խաղի լավագույն գիտակին, ծանրամարտի Եվրոպայի չեմպիոն Դավիթ Հովանիսյանը նվիրում է Հովանես Շիրազի «Հուշարձան հայրիկիս» պոեմը սեփական մակագրությամբ։ Մեզ գրքեր տրամադրելու համար շնորհակալություն ենք հայտնում Հանրապետության 62-150 հասեում գտնվող Նոյան Տապան գրախանութին։ Շարունակում ենք խաղը, երկրորդ խաղափուլ։ Գարիկ, իսկ ինչ սկզբունքով է ձևավորվել թիմը, ինչ հատկանիշներ կամ բնավորության գծեր են կարևորվում ձեր թիմակիցների մեջ։ Ընդհանուր տարբեր թիմերում խաղալու արդյունքում եկել ենք եզրակացության, որ ամենակարևոր հատկանիշը թիմի մեջ ներդրում ունենալու ցանկությունն է ու թիմային խաղի պատրաստակամությունը, և դա էլ եղել է հիմնական թիմ ընտրելու հիմնական հայտանիշը։ Հասկանալի է։ Ձեր դեմ խաղում է Նոնա Գալստյանը, տնային տնտեսուհի, քաղաք Էնգելս, Ռուսաստան։ Ուշադրություն էկրանին, ուշադրություն հարցը. Ինչ նպատակով են Հարավային Կորեայի որոշ զբոսայգիներում նման սարքեր, հարմարանքներ տեղադրել այն մարդկանց համար, ովքեր ոտքով են այցելում զբոսայգի, ժամանակ։ Որդ ես պայալնիկ ոնց որ լինի, ենքը վարում են պետի վրա ինչ-որ բան, այդոն նստարան են դարձում դրանից։ Կոշիկ մակնելու հետ կապված ինչ-որ բան, ոտքով այցելել, ինչ ա, այսքին ու կոշիկը հակը, չգիտեմ, հա մակնելու համար ինչ-որ բան։ Չգիտեմ, կարող ինչ-որ բան պետք է գրվի դրանց վրա, վառելով գրում են մարդիկ, ովքեր գալիս են։ Ոտով գալի ինչ կապ ունի։ Ոտքով գալի, այսինքն, չգիտեմ, մեքենայով չեն, ուրիշ բանով չեն, ինչ-որ ինչ խնդիր է առաջացնում։ Ուրիշ, չգիտեմ, կարող է հանգստանալու համար զուտ, ինչ որ ջուր են լցնում կամ լավ հոգնում են մարդիկ, հոգնելու արդյունքում ինչ կարա անի։ Լավ գրած արամ է ինչ որ բան, կարող է ուշադրություն սենց պետք է այսի օգտագործվի կամ կարող ենք բան դիզինֆեկցիա անելու համար ձեռքերը, չգիտեմ, նորա ինքը ոտքով գալիս են, չգիտեմ, ինչի հանգստանալու, կարող է ժամանակ ուղղակի մաքրելու, բայց կոշիկները մաքրելու համար կլինի։ Ինչ ունենք, ինչ ունենք, դեզինֆեկցիա կոշիկները մաքրելու ժամանակ։ Ռոբերտը պատասխանի։ Լսում ենք ձեզ, Ռոբերտ։ Մեր կարծիքով այս հարմարանքները ստեղծվել են դեզինֆեկցիա անելու համար,
այն մարդիկ, ովքեր կարիք ունեին դեսինֆեկցիան սեփական օրինակ ձեռքերը կամ կոշիկները դրա համար է ստեղծված։ Ինչպես, բայց ինչպես եք պատկերացնում, Ռոբերտ։ Կարելի ասել, որ այն կարելի է օգտագործել, միացնել, պահել, օրինակ։ Եվ դրա հիման վրա մաքրել։ Մաքրել։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Հարավային Կորեայի որոշ զբոսայգիներում նմանատիպ սարքեր են տեղադրել, որպեսի այցելուները զբոսայգուց դուրս գալուց առաջ կարողանան փչելով մաքրել իրենց կոշիկների փոշին։ Ռոբերտ, դուք ճիշտ եք պատասխանել հարցին։ Իմ կարծիքով ամբողջությամբ չէ, բայց իմաստը կարծում եմ նույնն էր։ Իմաստը նույնն էր։ Դե եթե նույնն էր, 1-1։ Տիկնայք եւ պարոնայք, մեր դալիճում ներկա է PMI Science գիտահետազոտական կենտրոնի մարդկային ռեսուրսների բաժնի ղեկավար Նինա Գրիգորյանը։ Բարի երեկո, Տիկին Գրիգորյան։ Բարի երեկո։ Տիկին Գրիգորյան, PMI-ը մի քանի տարի է ինչ անցկացնում է իմ կոմպաս վճարովի պրակտիկա երիտասարդ մասնագետների շրջանում։ Կպատմեք, ինչ է իրենից ենթադրում ծրագիրը եւ ովքեր կարող են դիմել ծրագրին մասնակցելու համար։ Իհարկե, իրականում այս տարի կլինի 9-րդ տարին, որ անընդ մեջ անց ենք անցնում այդ փորձառության, ես կասեի, ծրագիրը երիտասարդ ուսանողների եւ նորավարտ մասնագետների համար։ Իրականում շատ հիանալի հնարավորություն է իրենց համար միջազգային կազմակերպությունում մասնագիտական փորձ ձեռք բերելու 6 ամսվա ընթացքում։ Երևի թե հանդիսատեսին հետաքրքիր կլինի մի քանի կետ։ Առաջինը նա է, որ իրական քեյսերի, բիզնես քեյսերի վրա են աշխատում եւ բիզնես խնդիրների յուրաքանչյուրին կցված է անձնական մենթոր, որը մասնագիտական փորձ է փոխանցում այդ երիտասարդ մասնագետին։ Նաև նա, որ 6 ամսվա ընթացքում է անցկացվում եւ ամբողջ ընթացքում վճարվում է, վարձատրվում է այդ պրակտիկան, կարող են դիմել մայիս ամսվանից սկսած, այնպես որ հետաքրքրված անձիկ թող հետևեն մեր Facebook-յան էջին կամ էլ աշխատանքի փնտրելու հարթակներին, որնու հանդինը staff AM-ի, երևի թե PMI Science-ին հետևելով։ Տիկին Գրիգորյան, իսկ դուք ամեն ինչ պատմեցիք ին կոմպասի շրջանակներում, որ հատկապես որ մասնագետներին համար է անցկացվում այդ ծրագիրը։ Իրականում իմ կոմպասը անցկացվում տարբեր մասնագետների, տարբեր մասնագիտություններով, օրինակ այստեղ ներկա մասնագետներից մեր երիտասարդ խաղացողներից հետաքրքիր կլիներ տվյալագետերին, ինչպես նաև տնտեսագետներին, IT ոլորտով հետաքրքրվող անձանց եւ առհասարակ project management-ով զբաղվող եւ իրենց մասնագիտական ուղին այդպես շարունակող մարդկանց համար։ Շնորհակալություն, շարունակում ենք խաղը, երրորդ խաղափուլ։ Ռոբերտ, այո, պարոն հաղորդավար։ Իսկ ի՞նչն է ձեզ օգնում խաղում։ Ինչը խանգարում։ Առաջին հերթին կարծում եմ թիմային մտնոլորտը ինչքան լավն է լինում եւ թիմի ներսում ինչքան բարձր դրամատրություն է տիրում, այնքան ավելի օգուտը շատ է դրանից։ Իսկ խանգարելը կարող եմ սեփական փորձից նշել։ Ես շատ տարբերակներ եմ ունենում եւ դժվար է կանգնել դրանից մեկի վրա, այսինքն ես ինքս էլ խճճվում եմ հնարավորը։ Ձեզ խորհուրդ տամ, դուք բոլոր տարբերակները ասեք, թող կանգնի ավակը, դա ավակի խնդիրն է։ Բլից։ Երեք հարց յուրաքանչյուրի համար 20 վայրկյան քննարկման հնարավորությամբ։ Մեկ միավոր վաստակելու համար գիտակները պետք է պատասխանեն բոլոր 3 հարցերին։ Ուշադրություն, առաջին հարցը։ Սևակ Բաղդասարյանը Մոսկվայից խնդրում է ձեզ պատասխանել։ Ինչի հետ է Մադրիդի Ռեալի գլխավոր մարզիչ Կարլո Անչելոտին համեմատել Կրոս Կազեմիրո Մոդրիչ կիսապաշտպանական երիակը, ակնարկելով, որ նրանց ազդեցության գոտում գնդակը մրցակցի համար անհետանում է։
Պատասխանը պատրաստ է, պարոն հաղորդավար։ Լսում ենք, բայց բլիցում դա չի աշխատում, այո։ Խոսքը գնում է Բերմունդյան եռանկյունու մասին։ Բերմունդյան եռանկյունու մասին։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Ակնարկելով, որ Կրոսի, Կազեմիրոյի և Մոդրիչի ազդեցության գոտում գնդակը մրցակցի համար անհետանում է, Կարլո Անչելոտին իր թիմի կիսապաշտպանական եռյակը համեմատել է Բերմունդյան եռանկյունու հետ։ Իհարկե, համեմատությունն արվել է մինչև Կազեմիրոյի Մանչեստեր Յունայթեդ տեղափոխվելը։ Ուշադրություն, երկրորդ հարցը։ Ռուսաստանի հավաքականի նախկին ֆուտբոլիստ Դմիտրի Սիչովը ֆուտբոլային հանդիպումների ժամանակ հաճախ տեղում կանգ էր առնում և դադարում էր խաղալ։ Հրաչյա Համբարձումյանը Երևանից հարցնում է. Ինչի հետ են մարզական մեկնաբանները համեմատել Սիչովի մարզաշապիկի 11 համարը ժամանակ։ Ինչ որ մանեկենի վրա կարող է հագցվող բան։ Բարաբանն է երկու հատ 1 էլ էլ։ Լավ, կարող է 11 համար, ճիշտ է, դե կանգնում է, ինչ մանեկենը, չգիտեմ, եթե կանգնում չի կարիղա։ Շոր։ Հա, կանգնում է։ Ինչի համար է կանգնում, դարպասապահը ինքը եղել դրա համար է կանգնում։ Կարող է դարպասը ձողերի հետ վրատարը որ կանգնում է, չգիտեմ, 1-1 է երկու կողմի բաներն են։ Ժամանակ, Գարիկ։ Ով է պատասխանում։ Անժելիկան կպատասխանի։ Լսում ենք Անժելիկա։ Թիմը կարծում է, որ խոսքը գնում է 11 մետրանոցի մասին։ 11 մետրանոցի մասին է խոսքը գնում։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Մարզական մեկնաբանները Դմիտրի Սիչովի մարզաշապիկի 11 համարը համեմատել են դաթար, պաուզա կոճակի հետ, որի վրա սովորաբար մեկ թիվը հիշեցնող երկու գիծ են պատկերում։ 2-1 հոգու հեռուստադիտողների։ Հրաչյա Համբարձումյանը բերում է երկրորդ միավորը իր թիմին և վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունիբանկից։ Տիկնայք և պարունայք, մեր խաղին ներկա է Exterior Group ընկերության Հանրային կապերի պատասխանատու Կարինե Սաֆարյանը, բարի երեկո Տիկին Սաֆարյան։ Բարի երեկո պարոն հաղորդավար։ Տիկին Սաֆարյան, ինչ նորություններ է առաջարկում Exterior-ն իր սպառողներին այս տարի։ Ինչ նորությունների սպասենք։ Exterior-ը արբերաբար համալրվում է նոր բրենդներով։ Այս տարի ունենք երկու նոր բրենդներ, մեկ իտալական Զամբայետի պարատի բրենդն է առաջարկում համաշխարհային Ֆիլիպ Լեյն դիզայներից, պաստառների նոր հավաքածուներ են։ Երկրորդ բրենդը դա լեհական Բարլինեկ ընկերությունը ներկայացնում, Հայաստանում քիչ տարածում գտած, մի փոքր պետք է ռուսերեն ասեմ, որպեսզի հասկանալի լինի, պարկետնի դասկաներ են, մեծ կտորներով, մանրահատակներ են։ Կարող եք գտնել Exterior խանութների ցանցում։ Շնորհակալություն, ես ավելացնեմ, որ այսօրվա խաղի լավագույն գիտակն ու լավագույն հեռուստադիտողը կստանան զեղչի քարտ Exterior Group-ից։ Շարունակում ենք խաղը, 4-րդ խաղափուլ։ Անժելիկա, այո, պարոն Հավանյան, դուք որպես ապագա մասնագիտություն կանգ եք առել իրավաբանության վրա այդ ոլորտում։ Աշխատաշուկան շատ հագեցած է։ Ինչ եք կարծում, կկարողանա՞ք հեշտությամբ աշխատանք գտնել։ Կարծում եմ, որ եթե ապագայում իմ վրա ներդրումներ շատ ունենամ ու շատ աշխատեմ, հուսամ կհաջողեմ։ Ես համաձայն եմ ձեզ հետ, որովհետև լավ մասնագետը երբեք, հա, ինչպես ժողովուրդն է ասում, տաշածքարը գետնին չի մնում։ Ձեր դեմ խաղում է Նինա Փիլոսյանը, Ուսանողուի Երևանից։ Ուշադրություն էկրանին։ Ծանոթացեք, սա Սկոթին է։ Այս կերպարը հորինվել է անցյալ դարի 40-ական թվականներին գովազդային նպատակներով։ Առարկան, որը նա գովազդում է, մենք թաքցրել ենք ձեզանից և խնդրել իմ օգնական Ալբերտին, որ այն դնի գրպանը։ Ուշադրություն հարցը։ Ինչ է իմ օգնականի գրպանում։ Ժամանակ։ Որ ճանապարհ ուստա գնում։
Յուբկովա, նա է։ Հա, շոտլանդական տարաբան է, հա։ Շոտլանդական շոկոլադ, չգիտեմ։ Շող որ երկրում էր այդ երկրում։ Ամերիկայում չէ, չասես Ամերիկա, չէ, հա, լավ։ Ինչ որ նվերային բան կարա։ Դուները նա է։ Ինչ որ արմիսը կարող է ճանապարհությունը գնում, ինչ որ ձերը բանը բռնել։ Քարակուսի է շող ձերի բանը ֆորմա, կարող է դա կապել։ Ինչա դուրս գալիս, նա նա է։ Գլխարկ Ինքը ոնց որ շորի նման լինի, ռոմբերովա գնում։ Տեքստ ասում։ Շորը մեկել մազերը եկել։ Շոտլանդիայի հետ կապված։ Ֆիքսես կարմիր սև։ Կարմիր սև, կարող է մաֆիայի քարտ չգիտեմ ինչ որ։ Ձմեր պապ, ինչ կարա։ Ինչ կարա։ Պարկը որպես ինքը։ Ձմեր, ինչ բերի, բայց կարող է նամակ ինչ որ նամ։ Ձմեր պապը նամակն է բերում, այս նամակով եկել եմ նվերը տամ, օրինակ, չգիտեմ, դրա համար է քարակուսի ֆորմա։ Ինչ որ բան որ տեղավորվում է, ինչ է։ Ձեր բարարան, չգիտեմ։ Հա, կուրսը լավ գովաց։ Անցած շորը շորը։ Հետևին չի ինչ որ դերնոց մնացել է։ Հանդակա։ Տակնինը փակած, տեսա կտեղել կարա լինի։ Ժամանակ գարի քիշեսնեմ, որ խաղի ընթացքում մեկ անգամ դուք կարող եք օգտվել դալիճի օգնության հնարավորությունից։ Այո, ցանկանենք այս անգամ օգտվել։ 20 վայրկյան օգնության համար։ Պատասխանը պատրաստ բան ավարտել։ Լսում ենք ձեզ։ Դալիճը մեզ հուշեց, որ խոսքը գնում է սկոչի, այդ կպչուն ճապավենի մասին։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Այս կերպարի անունը Սկոթի է, իսկ ամբողջական անունը Սկոթի Մակ Թեյփ։ Եվ դատելով կիլտից նա շոտլանդացի է, իսկ Ալբերտի գրպանում իհարկե կպչուն ժապավեն է, Սկոչ։ 2-2 հաշիվը հավասարվում է, սակայն հեռուստադիտող Նինա Փիլոսյանը ստանում է 50,000 դրամ Յունիբ բանկից, քանի որ թիմը պատասխանեց հարցին դալիճի օգնությամբ։ Շարունակում ենք խաղը, 5-րդ խաղափուլ։ Հարգելի հեռուստադիտողներ, ձեզ ենք ներկայացնում ինչ, որտեղ, երբ հեռուստախաղին հեռուստադիտողների մասնակցության կանոնակարգը։ Ըստ այդմ, մեր խմբագրակազմը հեղինակների հետ հաղորդման ուղարկած հարցերի շուրջ բանակցությունների մեջ չի մտնում։ Իրեն իրավունք է վերապահում խմբագրել և վերափոխել հարցերը, ինչպես նաև օգտագործել ձեր կողմից ուղարկված նյութերը սեփական հայացողությամբ։ Ձերդեմ խաղում է Սամվել Ներսիսյանը, մենեջեր Երևանից։ Մեր օրերում շատերը, տեսնելով անծանոթ մի բան կամ կասկածելով հանդիպած տեղեկության ճշմարտացիությունը, անմիջապես մտնում են համացանց։ Մեր հեռուստադիտողն այդ գործողությունը բնութագրում է որոշակիորեն փոփոխված հայտնի թևավոր մի արտահայտությամբ։ Ուշադրություն հարցը։ Իսկ ինչպես է այն հնչում ժամանակ։ Ստոկեսենը իսկած են բանով, հայ գոգ միապե, եկա տեսա գուգլեցի։ Կարա լինի հայելը տարբերակ, բայց գուգլը հենց, կարա համացայսա գուգլերը չէ։ Լավ, ինչ որ ուղղ, օվկյանոսի մեջ ինչ-որ բան մանգալ է կամ չգիտեմ։ Թևավոր խոս, թևավոր խոս, կա արտահայտություն ինչ-որ, չգիտեմ։ Գտնելու հետ կապված ինչ-որ։ Մանգալու հետ, չգիտեմ, փնտրելուց։ Դու ինչ-որ, հա, եթե ինչ-որ բան մանգաս կգտնես դա։ Փոփոխությունը որն է, քո ասած ստոկեսենայի մեջ փոփոխությունը որն է։ Որ գտնում ես, հա, բարի մեջ փոփոխությունը, ինչ-որ ձևի փոփոխումը։ Դե կարող ենք փոփոխում, բայց մենք պետք է ընդհանուր արտահայտությունը տանք իրա, փոփոխված տարբերակը որն է։ Փոփոխություն կարող ենք ամբողջական տարբերակը ինչ թեվավոր խոսքեր գիտեն։ Ուրիշ լավ, գտա դե եկա տես, դե ասես։ Լավ, եթե թեվավոր խոսքերից Լավ եկեք այն մեզ կողմից, ասենք կասկածելի կամ անծանոթ։ Կասկածելի, հա, անծանոթ բան, այսինքն որ չես վստահում դրան։ Չվստահության հետ կարա կապ ունենա, չգիտեմ ինչ որ թևավոր խոսք, որ իրան Դավիրային օպրավիրային։ Հա, հա, այս հա, Դավիրային փոխել նայեք։ Ժամանակ։ Ես պատասխանեմ, պարոն հաղորդավար, կարծում ենք խոսքը գնում է հայտնի եկատեսա հաղթեցի խոսքի մասին, որը որ փոփոխվել է եկատեսա գուգլեցի։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։
Տեսնելով անծանոթ մի բան կամ կասկածելով հանդիպած տեղեկության ճշմարտությանը, շատերն անմիջապես մտնում են համացանց որոնելու կամ ստուգելու անհրաժեշտ տեղեկատվությունը։ Իսկ այդ հարցում առաջին հերթին օգնության է գալիս Google-ը կամ Wikipedia-ն։ Այդ գործողությունը բնութագրելիս մեր հեռուստադիտողը շատերին հայտնի Veni, Vidi, Vici, թևավոր արտահայտության մեջ փոխարինում է լատիներեն տարբերակով Vici-ն Wiki, իսկ հայերեն տարբերակով եկա տեսա Google-ի 3-2 Դիկնայք եւ պարոնայք, իսկ մեր դալիճում ներկա են Unibank-ի մանրածախ վարկավորման վարչության պետ Էմիլ Սարգսյանը եւ Unibank-ի մանր սպառողական եւ քարտային վարկային պարտավորությունների հետ բերման վարչության պետ Միլենա Աղախանյանը։ Բարի երեկո, հարգարժան հյուրեր։ Բարև ձեզ, պարոն հաղորդավար։ Տիկին Աղախանյան, ինչպիսի տպավորություն ունեք այսօրվա խաղից։ Շատ լավ թիմային խաղ է։ Մաղթում եմ հաղթանակ։ Տիկին Աղախանյան, դուք առաջին անգամ եք դահլիճում։ Այո։ Ինչպիսի տարբերություններ կա դահլիճում դիտելուց խաղը եւ հեռուստատեսությամբ։ Մի փոքր լարված եմ։ Խմբի հետ միասին, թիմի հետ միասին։ Այսինքն տանը նստած հեռուստացույցի առջև նման լարվածություն չի լինում սովորաբար, հասկանալի է։ Այս պահին թիմի հետ միասին։ Շնորհակալություն։ Շարունակում ենք խաղը 6-րդ խաղափուլ։ Գարիկ։ Այո, պարոն հաղորդավար։ Մեր ակումբի փորձառու գիտակներից, ում կուզենայիք տեսնել ձեր թիմի անդամ։ Ճիշտը որ ասեմ, պարոն հաղորդավար, այս խաղի ընդհանուր մթնոլորտի հետ ինձ առաջին անգամ ծանոթացրել է մեր հին խաղացողներից Տիգրան Ավտանդելյան, դրա համար իր հետ կուզենայի մի թիմում հայտնվել։ Ինչպես նաև որպես գիտակ ցանկանայի Էմիլ Միրզոյանի թիմում խաղալ, ուժերս փորձել այնտեղ։ Պարոն Միրզոյան, լսեցիք ուշադիր։ Ճիշտն ասած, պարոն Միրզոյանի թիմում ես էլ կուզենայի խաղալ։ Ձեր դեմ խաղում է Հարություն Մելքոնյանը, ուսանող Գյումրից։ Մի քիչ շատ են էկրանները, ուշադրություն էկրանին։ Համաշխարհային ճանաչում ունեցող մի ընկերություն, փորձելով սեփական արտադրանքը ներկայացնել յուրահատուկ ձևով, 2018 թվականին հրապարակեց գովազդային պաստառների մի շարք։ Էկրանին դուք տեսնում եք այդ պաստառներից մեկը։ Ուշադրություն հարցը. Ինչ է գովազդել ընկերությունը այս պաստառի օգնությամբ։ Ժամանակ։ Վառելիք ժողովուրդ կարալի ինչ գտան նախ, ինչ որ հա ռակետան թռնում է։ Ավելի շուտ ինչ որ փոխաբերական։ Ինչ որ արագա։ Հա, որ արագա բարձր։ Էներգետիկ կարալի։ Դրամատրության բարձրանալու հետ կապված։ Կարող է ինքը ներքև ինչ է, ինչ որ հարթ տարած, դա անտարծով կարալի, ինչ գիտեմ, չի երևում նորմալ։ Ռակետան դուրս է գալիս, ինչ որ բան է։ Գարիկ, լսում ենք ձեզ։ Ես փորձեմ պատասխանել պարոն հաղորդավար Անժելիկայի տարբերակը, ուղղակի դրանից հետո ինքը միատ էլ տարբերակ ասեց։ Ինչ տարբերակ ասեց Անժելիկան։ Անժելիկան ասեց առաջինը, որը որ կարծում եմ, որ դա է ճիշտ պատասխանը, ինտերնետի գովազդի մասին էր խոսքը, իսկ մյուս տարբերակը շամպայնի գովազդն էր։ Շամպայնի գովազդն էր։ Մինչ ճիշտ պատասխանը հնչեցնելը, մի հատ կփորձեք ուշադիր նայել նկարին։ Աղջիկներից մեկը ասեց ծխի մեջ ինչ-որ բան է նմանեցնում ծխին։ Չէ, ես չֆիքսեցի ով էր, բայց հաստատ ֆիքսեցի, որ աղջկա ձայն էր։ Հա, ես էի, պարոն հաղորդավար։ Ինչի էիք նմանացնում այդ ծուկը։ Ինչո՞ւ դեմքերի չի։ Հավի թևի։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։
Այս պաստարի օգնությամբ մի ընկերություն ցուցադրելով, թե ինչպես է տիեզերանավը երկինք բարձրանում, գովազդել է իր պատրաստած ուտեստներից մեկը, հավի թևիկները, շատ նման է ստացվել, կարծում եմ։ Պարզապես դուք չֆիքսեցիք 3-3 և Հարություն Մելքոնյանը վաստակում է 50,000 դրամ պարգևավճար Յունիբանկից։ Շարունակում ենք խաղը, 7-րդ խաղափուլ։ Էլեն, այո, գիտեմ, որ շատ եք սիրում մաթեմատիկա և որպես ապագա մասնագիտություն ընտրել եք տեղեկատվական տեխնոլոգիաները։ Այո, պարոն հաղորդավար։ Ինչու հենց այդ ոլորտը, որովհետև… Այդ ոլորտը ինձ ուղղակի շատ ձգեց, որովհետև նույն կոդ գրելու մեջ տրամաբանությունն է պետք, ու տրամաբանությունը բարձրագույն մաթեմատիկայի հետ միացնելը իմ համար ոնց որ իդեալական տարբերակ է, որովհետև ինձ շատ է դուր գալիս մաթեմատիկայի հետ լուծումներ գտնելը տարբեր մեթոդներով։ Շնորհակալություն։ Ձեր դեմ խաղում է Մարիամ Գևորգյանը, հոգեբան Երևանից։ Առաջին տպագրական մեքենան ստեղծել է Քրիստոֆեր Շոուլզը 19-րդ դարի երկրորդ կեսին։ Շոուլզի ստեղծած սարքը, սակայն, մի թերություն ուներ։ Բարձր արագությամբ մեքենագրելու դեպքում ստեղները դեմ էին առնում իրար ու սարքը վնասվում էր։ Տեսել եք նման տպագրական մեքենաներ։ Երևի։ Ուշադրություն, հարցը։ Ինչ արեց Քրիստոֆեր Շոուլզը խնդիրը լուծելու համար։ Կպնում էին իրար, ես մտի անգոր չկպնի։ Դե դարավ, հա, հերավորությունը հա, այդ ունենք։ Ուրիշ ինչի համար, չգիտեմ։ Լավ, այդ մեքենայի տարուսվածքը ոնց էր, ինքը թուղթ էին դնում, չէ, վերևից, հետո կարող է ինչ որ բան է տարկեց դնում, որ չգիտեմ։ Չկա ֆիզիկապես հնարավոր չէ իրականում։ Արանքները, չգիտեմ, բաներ են դնում, հա։ Այն ծորի կատարական է դուրան։ Դրանք կլոր էին դարձնում իրանց, կամ չգիտեմ, հակառակը մեկը բարձր էր անում, որ Ժողով պատկերը, մի հատ պատկեր ասենք էդի։ Այս հենց է, ինքը մի քիչ կորա գնում ու։ Այ ինքը բացանում է կամացավ։ Ներով է այդ տարը։ Էդի հասկացա։ Էդի հասկացա։ Լավ, էլի էլ ինչ կարա։ Չգիտեմ։ Տենց դրած այդ սո, բան է սա, միշտ իրեր։ Մատերի կարող մատնած։ Ժամանակ, ով է պատասխանում, գալի։ Անժելիկանք պատասխանի, պարոն։ Լսում ենք ձեզ, Անժելիկա։ Մեր թիմը կարծում է, որ պարզապես հեռավորությունը շատացրեցին տարերի միջև, երկրորդ տարբերակ էլ կար, որ տարերի հերթականությունը փոխեն, որպեսզի մարդիկ մեխանիկորեն արագ չհավաքեն տեքստերը։ Հիմա առաջին թե երկրորդ տարբերակը, Անժելիկա։ Առաջին տարբերակը։ Հաստատ։ Ոչ։ Բա որ տարբերակը։ Երկրորդ։ Հաստատ երկրորդը։ Այո։ Այսինքն երկրորդը որն էր։ Տարերի տեղերը փոխելը։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Անկախ նրանից, Անժելիկա, որը կլինի ճիշտ պատասխանը, ես ուզում եմ հասկանալ, ինչու դուք ասեցիք, որ երկու տարբերակ ունեք և հետո առաջինը ընտրեցիք։ Հետո փոխեցիք երկրորդ։ Ուզում եմ հասկանալ, հա, հոգեբանությունը պատասխանողի։ Դե սկզբում մոլորության մեջ էի, իսկ վերջում երկրորդ ընտրեցի։ Ուզում եմ հասկանամ, ձեզ մոլորության մեջ գցեցին թիմից, ասեցին պատասխանի առաջին տարբերակը, թե դուք այդպես որոշեցիք։ Ես որոշեցի։ Դուք որոշեցիք։ Քրիստոֆեր Շոուլզը փոփոխության ենթարկեց այբենական հերթականությամբ ստեղների դասավորությունը, ստեղծելով հայտնի QWERTY անվանումը ստացած ստեղնաշարը, որտեղ միմյանց կողքին հայտնվեցին այնպիսի տարեր, որոնք հազվադեպ էին իրեր հաջորդում լատինական հիմք ունեցող լեզուներում, արդյունքում մեքենագրողները ստիպված եղան ավելի դանդաղ հավաքել տեքստը, տարերի նման դասավորությունը ծառայեց իր նպատակին և կիրառվում է մինչ օրս անգամ արդեն համակարգիչների ստեղնաշարերում։ 4-3 Տիկնայք և պարունայք,
մեր դահլիճում ներկա է լիգա ինշուրանս ապահովագրական ընկերության մարքեթինգային հաղորդակցումների դեպարտամենտի ղեկավար Էմա Մաժարվան, բարի երեկո Տիկին Մաժարվա։ Բարի երեկո պարոն հաղորդավար։ Տիկին Մաժարվա, նախ ինչպես կգնահատեք խաղը։ Շատ լավն են երեխաները, երիտասարդները, որ չնեղանան։ Ես հույսով եմ, որ նրանք այսօր կհաղթեն։ Մեր այսօրվա գիտակներին, ինչպես դուք ասացիք, երիտասարդներին, դպրոցականներին, խորհուրդ կտաք ընտրել ապահովագրությունը որպես ապագա մասնագիտություն և ինչպես իրենք կարող են կողմնորոշվել։ Ես որքան հասկանում եմ, մեր այսօրվա գիտակները չնայած որ երիտասարդ են, բայց արդեն ընտրել են իրենց մասնագիտությունը, սակայն այո, ապահովագրությունը հեռանկարային է Հայաստանում, բայց մեր ընկերությունում աշխատում են շատ տարբեր մասնագիտությունների մարդիկ, եւ տվյալագետներ, եւ իրավաբաններ, եւ իհարկե բազմաթիվ ՏՏ ոլորտի մասնագետներ, որոնք, որովհետեւ մենք այդ ուղղությամբ ենք զարգանում։ Իսկ ինչ վերաբերվում է կողմնորոշմանը, ապրիլի 28-ին, 29-ին Երևանում Մերիդիան ցուցահանդեսների կենտրոնում կկանա Career City Fest-ը, որտեղ ներկայացված կլինեն բազմաթիվ գործատուներ, երիտասարդների և ծնողների համար կանցկացվեն սեմինարներ, մասնագիտական կողմնորոշման սեսիաներ և ընկերությունները կներկայացնեն իրենց կորպորատիվ մշակույթը և իրենց աշխատանքի պայմանները։ Ես խորհուրդ կտամ իհարկե բոլոր երիտասարդներին այցելել այդ ցուցահանդեսը, իսկ մեր այսօրվա երիտասարդներին ես խորհուրդ եմ տալիս ընտրել այն ինչը, որ իրենց սրտով է, դառնալ լավագույն մասնագետներ, և այդ դեպքում իրանք հնարավորություն կունենան ոչ թե սպասել, որ գործատունն իրենց ընտրի, այլ իրանք կտրեն գործատուին։ Շնորհակալություն Տիկին Մաժարվա, իսկ մենք շարունակում ենք խաղը 8-րդ խաղափուլ։ Շուշաննա, այո, գիտեմ, որ ծանկանում եք ծրագրավորող դարնալ, ճիշտ է, բայց դիտարկել եք նաև իրավաբան կամ հոգեբան դարնալու հնարավորությունը, իսկ ինչու մտափոխվեցիք։ Ամենա հոգե հարազատը ծրագրավորումը թված, այն աշխատանքը, որ ինձ իսկապես հաճույք է պատճառում, ու այդ կոդ գրելը իմ համար վաղուց դարձել է հոգեթերապիայի պես մի բան։ Ես ճիշտ եմ հասկանում, որ դուք արդեն գրում եք կոդ։ Ուղու վրա եմ, այսպես ասեմ։ Որ եթե արդեն հոգի հարազատ է, ուրեմն գրում եք արդեն։ Սովորում եմ։ Սովորում եք։ Ձեր դեմ խաղում է Միսակ Մարկոսյանը։ Մարմարե արծվի կրկնակի մրցանակակիր։ Ոստիկանության գնդապետ Երևանից։ Ժայռերն ասես շունչ են առնում ու ձայնակցում ջրի կայտառ ալիքներին, երգեհոնի այդ մեղեդին քաղցրահնչյուն ելնում հասնում է հին աստվածներին։ Ուշադրություն հարցը. Որտեղ է մեր հեռուստադիտող Միսակ Մարկոսյանը ոգեշնչվել այս քառատողը գրելու համար։ Քարերի սիմֆոնիան կարա լինի, ինքը ինչ-որ բանաստեղծությունից մասը ու շատ ծանոթ է։ Ժայռերն ասես շունչ են առնում։ Միա տեք կարդակ ընդհանուր շուտ։ Ժայռերն ասես շունչ են առնում։ Ես չեմ գրել։ Ձայնակցում ջրի առակ այդ առակ։ Երկեհոնի այդ մեղեդին, ինքը ոնց որ հովանը լավ, քարերի իմաստի զուտ։ Քարերից ինչ-որ մեղեդի է գալիս, քարերից ձայն, ժայռերի սիմֆոնիան լավ տարբեր է։ Քարերից դու ինչ-որ հնչուն ես։ Քարանձավը կարա լինի, որ կարձական։ Կարող է բանաստեղծություն կարդացել է ուղղակի ջրի ձայնը, ջուր ու քար, ջրի ջրվեժները։ Լավ, ինչ-որ հա ջրվեժ լավ բարձր է, ջրվեժից չգիտեմ։ Մոտիկ այդ քարը, քարի սիմֆոնի մոտիկ չէ։ Քարա ունչի աստղի տարան, հա։ Կողո պրոստի եկեղեցի ժայռերի։ Բանաստեղծություն կարտենց, որ այս բարերը մեջը ոնց որ օգտագործ մեջից չեմ ցնում Թումանյանն է առնում, դառնում։ Բայց ահում Վերնագիր է։ Հետո ելնում են։ Հա, լավ, ու դեռ չի կարա։ Քարերի քարերի հետ կապված։ Ինչ, էլ։ Որտեղ են հայտնի քարեր։ Քարերը կարող են չոր Նեմրութ սարի վրա այնտեղ քանդակներ կան, ուրիշ։ Դե դի Հայաստան տարածքում։ Ժամանակ գալի կով է պատասխանում։ Շուշանեք պատասխանի։ Լսում ենք ձեզ, Շուշան։ Մեր կարծիքով խոսքը գնում է քարերի սիմֆոնիայի մասին։ Ուշադրություն,
ճիշտ պատասխանը։ Իսկ ինչու Շուշան այդպես որոշեցիք։ Տողերի մեջ երգեհոն բառը նշվում էր եւ սիմֆոնիա երաժշտություն որպես երաժշտական գործիք ժայռերում հենց բնությունն է ստեղծել, ինչպես հայտնի է։ Ուշադրություն էկրանին։ Հեղինակը ոգեշնչվել է Կարերի սիմֆոնիա բնական հուշարձանի տարածքում, ժայռերն ասես շունչ են առնում, ակնարկվում է բուն Կարերի սիմֆոնիան ու ձայնակցում ջրի կայտառ ալիքներին, հոսող Ազատ գետի մոտ է այն գտնվում։ Երկեոնի այդ մեղեդին քաղցրահնչյուն ակնարկվում է Քարերի սիմֆոնիայի մյուս ընդունված անվանումը, բազալտե երկեհոն, ելնում հասնում հին աստվածներին, ակնարկվում է մոտակա բարձունքում գտնվող Գառնու հեթանոսական տաճարը։ 5-3 Ինչ որտեղ երկարնանային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Յունիբանկը, Հայաստանի ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր Լիգա Ինշուրանս ապահովագրական ընկերություն, հեռուստադիտողների եւ գիտակների խելացի եւ էսթետիկ լուծումները առաջարկում Exterior Group-ը, խաղի գիտաինտելեկտուալ գործընկերն է PMI Science ընկերությունը, մեր լուսավոր եւ ջերմ գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը, Գովաստ Armenia TV-ի եթերում։ Տիկնայք եւ պարոնայք, մեր խաղին ներկա է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության կորպորատիվ կապերի դեպարտամենտի ղեկավար Նատալիա Սարջանյանը։ Բարի երեկո, Տիկին Սարջանյան։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Տիկին Սարջանյան, անցյալ տարվանից Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը մասնակցում է Հայաստանի կրթական համակարգում Արմատ ինժեներական լաբորատորիաների հիմնման ծրագրին, որի նպատակն է ուժեղացնել Հայաստանում տեխնիկական կրթության բազան, նպաստել դպրոցականների մասնագիտական կողնորոշմանը, պատրաստել տեխնիկական կրթությամբ մասնագիտական աշխատուժ եւ այլն։ Կպատմեք ձեր ընկերության մասնակցության մասին։ Իհարկե, ինժեներական լաբորատորիաների օգնությամբ նախագիծը ենթադրում է, որ մեր շուրջ 1300 դպրոցներում կստեղծվեն ինժեներական խմբակներ արտադասարանային զբաղվածության ձևաչափ, որոնք բնականաբար կխթանեն տեխնոլոգիական կրթության զարգացումը, կնպաստեն տնտեսական ակտիվությանը ոչ միայն բարձր տեխնոլոգիաների, այնպես էլ այլ հարակից ոլորտներում։ Անցած տարվանից սկսել ենք արդեն մի քանի դպրոցներում Արմաթի ներդրումը եւ կարծում եմ, որ այս ծրագիրը շարունակական կլինի։ Շնորհակալություն, Տիկին Սարջանյան, իմ կոմից ավելացնեմ, որ Արմաթային քիչ ծրագրերից է, որը արտահանվում է Հայաստանից այլ պետություններ, եւ վերջերս բացվեց նաեւ Միացյալ Նահանգների Գլենդել քաղաքում այնտեղ բնակվող հայ աշակերտների համար։ Հիշեցնեմ նաեւ, որ Մարմարե արծվի մրցանակակրին Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը նվիրում է Հնգորիա ուղեգիր դեպի Դիլիջան 2 անձի համար։ Շարունակում ենք խաղը, 9-րդ խաղափուլ։ Շուշաննա, այո, իսկ որն է մեր ակումբում ձեր ամենասիրած թիմը եւ ով է սիրելի գիտակը? Որ ճիշտն ասեմ, սիրած թիմ չունեմ, այ գիտակների շարքում երկու ֆավորիտ կան՝ Մալխասյան Արեգը եւ Հայկ Ղազազյանը։ Իսկ եթե ընտրենք ավելի շատ, առաջնությունը ում կտակ, Արեգին թե Հայկին? Ես հասկանում եմ, դժվար է շատ։ Կարծում եմ Հայկին։ Կարծում եք Հայկին։ Ձեր դեմ խաղում է Վազգեն Մարկարյանը, մարքետոլոգ Հրազդանից։ Դրանք կարող են լինել ինչպես հին, այնպես էլ նոր։ Կարող են սարշարժել եւ նույնիսկ սյուն դառնալ։ Ուշադրություն հարցը. Ինչի մասին է այսպես գրել հայտնի հայ հեղինակը 1955 թվականին։
ինչպես հին այնպես է նոր սարեն շարժում, կարան սյուն դառնա, սյուն ինչից են սարքում, կրվո օբսիդիանն է, չգիտեմ, սար շարժել, սյուն դառնա, սյուն ինչից են դառնում, քարը կարող է, կրվո քարի սարքում է, որպես սյուն ինքը դառնա, չգիտեմ, այն ավելի աբստրակտ բան էր մտածում, աբստրակտ, հա, ինքը սյուն, սյուն դառնա, դես սարը ոչ կարա շարժում, սար շարժել, բա միրա պատկացեք, ասենք խոսքի չգիտեմ, մոր խոսքը, լավանը կարող է, չէ, հա, ներությունը, միաստությունը համախմբած սյուն դառնա, ժողովուրդ սյուն դառնալը նշանակում է ինչ որ բան պահել, մեջ ով կարա, սյուն պահում է ինչ որ բան, չէ՞, զինվորների սար շարժել սյուն դառնա, բանակի հետ կապ ունեն, կարող է ինչ որ ինքը առարկայական բան է, կարող է ինքը, ժողովուրդ, էլ ի՞նչն է, կարող է մեջք դառնում, մեջք, ընկերները, հարազատները, խումբը, հարազատները, կարող է ինքը բանը ինչ որ, չգիտեմ, լավանը գալիս դուրս, տենց սարը ավելանում է ինքը դառնում, ոչ դրանից սյուն է սարքում, հա, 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 ինքը ոնց հին, չնեց ոնց հին, այլ հին, ժամանակ, Գարիկ, ով է պատասխանում? Ես փորձեմ պատասխանել. Լսում ենք ձեզ. Ենթադրենք, որ խոսքը ընկերների մասին է. Ընկերների մասին է. Այո. Ուշադրություն, ճիշտ պատասխանը. Ինձ հետաքրքիր է, դահլիճում մեր փորձառու գիտակների մոտ, կան այլ տարբերակներ? Օրինակ, մոր ձեռքերը. Ինչեր ասես, որ չեն արել այդ ձեռքերը, երկինք պարզվածություն են դարել այդ ձեռքերը, քար են շրջել, սար են շարժել այդ ձեռքերը, ինչեր, ինչեր, ինչեր չարժեն այդ ձեռքերը, նուրբ ձեռքերը, սուրբ ձեռքերը, հինավուրց ու նոր ձեռքերը. Ինչպես արդեն հասկացաք, պարույր Սևակն իր հայտնի բանաստեղծությունում այսպես գրել է մոր ձեռքերի մասին. Վազգեն Մարկարյանը բերում է 4-րդ միավորը իր թիմին և վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունի բանկից, հաշիվը դառնում է 5-4, մենք շարունակում ենք խաղը, 10-րդ խաղափուլ. Հետաքրքիր է, որ դպրոցականները դուրս չեկան, անգամ տարբերակ չկար սեղանի շուրջ. Որ դասարանում եք անցնում այդ բանաստեղծությունը? Չեմ հիշում ճիշտն ասած, բայց վաղուց ենք անցել. Պատկերացնում եք դահլիճում գտնվող գիտակները ինչքան վաղուց են անցել. Հարց Հովանավորից. Ոման Ենթոնի Ժինյակը տարիներ շարունակ իր խարդախություններով խաբել է բրիտանացիներին, ձևանալով որպես սաուդյան արքայազն։ Ժինյակն օգտագործել է արքայազնի կերպարը խանութներում վարկային քարտերի միջոցով խարդախություններ անելու, ինչպես նաև տարբեր նախագծերի համար ներդրումներ ներգրավելու համար։ Ընդհանուր առմամբ նրան հաջողվել է հարուստներից կորզել մոտ 8 միլիոն ֆունտ ստերլինգ։ Հանցագործին հնարավոր է եղել բացահայտել միայն 2017 թվականին ռեստորաններից մեկում։ Ուշադրություն հարցը. Իսկ ինչպես է հաջողվել դա անել ժամանակ։ Ինչպես ժամանակ, ուտելու ժամանակ, կարող է ալկոհոլ, ալկոհոլը պատվիրական, խոզի միսին կսաուզի Արաբիայի է, չէ՞ ներկայանում որպես, խոզի միսը պատվիրը, իրան հասկացել է, որ ինքը լավ ուրիշ ձև, ինչ որ, չէ, բացի դրան, ծախ աճեց, աճի ծախ են գրում, հա, բանի դասավորությունը, կարող է բան հաշիվի տալուց, չգիտեմ, ինչ որ կարալի, ծախից աճկրելը կարալի, ուրիշ, գրում կարծածած, չէ՞, ծից կհասկանա, հիմա թե Անգլիայում այդ շատ գումար են լեզուն գողացել, այսինքն չի բացահայտել, խանութների ժողովուրդ, խանութներում չէ, խանութներում չէ, խանութներում կարտերով ու կարում էր անցկացնել, այդ հասկացա, կամ ալկոհոլ, խանութներում կարտերով էր կարում, ոնց կարար ինքը խարդախություն ուներ կարտերի հետ կապված, չգիտեմ, ինքը կարող է չեկեր էր գրում, աչի ձախ էր գրում, կամ չեկեր էր գրում, ինձ կարող էր պոստմիսը փոխել, բայց լեզվով անգլեն, դե եթե սաուդյան արաբիա գրել, ինքը պետք է անգլենը գրել, էլ ինչ առանձնահատկություն կար, սաուդյան արաբիա, դեռ տերմինալը ինչ որ քարտ անցկացնել է, որ ինքը քարտերով ինչ որ քարտախություններ էր անում այն ժամանակ, կամ այդքան ժամանակ, Գարիկ, ով է պատասխանում? Անժելիկան կպատասխանի, լսում ենք ձեզ, Անժելիկա,
Մեր թիմը կարծում է, պարոն հաղորդավար, որ նա ռեստորանում խոզի միս է պատվիրել եւ խոզի միս ուտելուց են եկել նրան բռնացրել, այսպես ասած, այդպես ենթադրել են, որ նա այդ արքայազնը չէ։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Ժինյակին բացահայտել են ռեստորանում, երբ տեսել են, որ նա խոզի միս է ուտում, ինչը մահմեդական արքայազնի դեպքում անհնարին կլիներ։ 6-4 հոգուտ գիտակների, ես արձանագրում եմ գիտակների հաղթանակը և նշում հաղթողների անունները, Շուշաննա Մկրտչյան, Անժելիկա Պիպոյան, Ռոբերտ Գրիգորյան, Դիաննա Հարությունյան, Էլեն Ավանեսյան և թիմի ավագ Գարիկ Սանասարյան։ Տիկին Մաժարովա։ Այո, պարոն հաղորդավար։ Ով էր այսօրվա խաղի լավագույն գիտակը։ Գիտեք, ես նախ կարող եմ ասել, որ կուզենայի այդ թիմում խաղալ։ Երևի թե ավակին տանք լավագույնը, որտեվ կարողացավ կողմնորոշվել, չնայած բոլորը շատ լավ էին խաղում։ Այսօրվա խաղի լավագույն գիտակը ճանաչվում Գարիկ Սանասարյանը և ստանում է Հովհանես Շիրազի «Հուշարձան հայրիկիս» պոեմը ծանրամարտի Եվրոպայի չեմպիոն Դավիթ Հովհանեսյանի մակագրությամբ։ Զեղչի քարտ «Էքստերիեր գրուպ» ընկերության կողմից, իսկ թիմի բոլոր անդամներին Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը նվիրում է «Առաջիկա» համերգի հրավիրատոմս 2 անձի համար։ Ավելացնեմ նաև, որ մարմարը արծվի մրցանակակրին Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը նվիրում է 18-րդ համերգաշրջանի աբոնեմենտային քարտ։ Տիկին Աղախանյան։ Այո, պարոն հաղորդավար։ Եկավ ժամանակը ընտրելու լավագույն հեռուստադիտողին։ Հիշեցնեմ հաղթող հարցերի հեղինակներին. Սարգիս Պետրոսյան Հարիսայի մասին հարցով, Հրաչյա Համբարձումյան 11 համարի և դաթարի կոճակի մասին, Հարություն Մելքոնյան Հավիթ Հևիկների մասին հարցով և Վազգեն Մարկարյան մոր ձեռքերը բանաստեղության մասին հարցով։ Պարոն հաղորդավար, նախ ձեր թույլտվությամբ շնորհավորում եմ թիմին, իսկապես գեղեցիկ հաղթանակեր և վերջի հարցը։ Մոր ձեռքերը պարուր Սևակի։ Վազգեն Մարկարյանը ճանաչվում է այսօրվա խաղի լավագույն հեռուստադիտող և ստանում է լրացուցիչ 50,000 դրամ գումար Յունի բանկից, ինչպես նաև զեղչի քարտ Էքստերիեր գրուպի կողմից։ Խաղն ավարտված է, շնորհակալություն խաղին մասնակցելու համար։ Իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթից Armenia TV-ի եթերում։